Արդեն տեղեկացրել ենք, որ դերասանուհի Ռոզա Դավթյանն այս օրերին գտնվում է արտերկրում՝ Ուֆայում։ Վերջինս մեկնել է իր ամուսնու հետ նրա ծնողների տուն և այնտեղ արդեն մի քանի օր է անցկացնում է իր օրերը։ Ռոզա Դավթյանն այստեղ նաև անցկացրեց իր Տյառնընդառաջը, որի բացառիկ կադրերը ևս ներկայացրել էինք ձեր ուշադրությանը։ Այսօր դերասանուհին ինստագրամյան հարթակում հարց ու պատասխան է կազմակերպել, որի շրջանակներում հետևորդները շտապել են հարցնել, արդյոք դերասանուհին պատրաստվում է նկարահանվել ինչ-որ հեռուստասերիալում և այդպիսով արդյոք երկրպագուները կկարողանան վայելել նրա ներկայությունը։ Դերասանուհին դրական պատասխան է տվել։ Երբ նորից կտեսնենք ձեզ հեռուստաէկրաններին հարցին ի պատասխան նա նշել է. «Դե, շատ շուտով»։ Այսպիսով դերասանուհին հանդես է եկել հրաշալի նորությամբ, ինչն իսկական իրարանցում է առաջացրել ինստագրամյան հարթակում։ Նրա երկրպագուներն ուրախացել են, քանի որ այս նորությունը բավականին սպասված էր նրանց կողմից։ Դե իսկ այսօր դերասանուհին ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել նաև, ներկայացնում ենք դրանք ձեր ուշադրությանը։ Նոր նկար ենք վերցրել այս առյուծիկին, գույները շատ լավն են, ինձ թվում է սիրուն կստացվի։ Եվ ի դեպ ես այնքան պրոֆեսիոնալ եմ արդեն դարձել, որ առանձին վրձիններ եմ վերցրել։ Ինձ թվում է քիչ-քիչ դառնալու եմ նկարչուհի։ Տեսնենք վրձինները ոնց են լինելու։ Եթե կան նկարիչներ, ասեք, ճիշտ ընտրություն եմ կատարել, թե ոչ։ Նարինջը կտրատել ենք ու պատրաստվում ենք այս ապարատով թարմ քամենք և խմենք։ Եթե ստացվեց, ուրեմն ես ամեն առավոտ թարմ քամած նարինջ կխմեմ։ Բայց լավ քամվեց։ Մեջտեղից չես գտել։ Քամեցինք, մի քիչ արդարացրեց իրան ապարատը, հիմա մյուս ապարատով ենք փորձելու։ Տարվում եմ հետևում, ուշադրություն մի դարձրեք, որովհետև հավես չունեմ ուղղակի։ Կարամ չունենամ հավես, կարամ իդեալական չլինեմ ուղղակի։ Եվ իմացեք, այն ինչ որ միշտ Instagram-ում կա, դա իրական չի։ Չէ, իրական է, բայց իրական է այդ պահի համար, միշտ չի որ տենց ենք։ Մազերս հարթուկում եմ։ Ինչ որ շատ եղավ էս յուղը։ Հիմա պլաններիս մասին ասեմ, պատրաստվում եմ մազերս հարթուկեմ, հարցնեմ գոգոյից, եթե տեղ ենք դուրս գալու կսվեմ, եթե չէ, սենյակս հավաքեմ։ Շատ, շատ տաք է այս հարթուկը չոտը։ Ինչ է լավ է անում։ Ամսի 22-ին մենք գնալու ենք Ախմալի համերգին։ Ուֆայում! Ուրեմն պետք է ամսի 17-ին հետ գայինք, բայց ես Ախմալի, Ախմալ եմ իրան ասում, ինքը իմ համար Ախմալ է, չգիտեմ ճիշտ անունը ասելու ձևը ոնց է։ Երգերն եմ լսում, չգիտեմ, այդ իրա կոնցերտների ադրվկները, ամեն ինչ ես սենց TikTok-ով էլ թերթելուց, Instagram-ով էլ ֆիդում միշտ ես իրան հետևում եմ, ֆանատն եմ իրա էմոցիաների, իրա արտիստիզմի, իրա իրական լինելու, իրա այդ ոչ աստղային, չգիտեմ ինչ վիճակների, ես շատ եմ սիրում իրան։ Ու սենց նայում եմ, ասում եմ, ոյ, երանի իրա համերգներից լիներ, գնայի, թեկուզ նայում եմ, ասում եմ, Մոսկվայում կամ չգիտեմ, մոտ մեր Ուֆային մեզ մոտ միտեղ, որ գնայի, քանի ստեղ եմ, մեկ էլ կարդում եմ Ուֆա։ Ասում եմ, Գոգո, մենք պետք է այս համերգին գնանք, ալտերնատիվ չկա։ Հետո տոմսերը վերցնում ենք իրիկունը ընտանիքով, որ ամսի 22-ին գնանք և այլ և այլն, երկարացնում ժամկետը, օրինակ, մեկ էլ Instagram եմ մտնում, տեսնում եմ, որ մայիսի 3-ին էլ համերգ ունի Հայաստանում։ Այդտեղի տոմսն էլ եմ վաճառել, առաջին շարքում արդեն պատրաստված, ճոխ կգնամ։ Ես մեկ էլ Գեոպիկայի շատ մեծ երկրպագուն եմ։ Անգամ մենք մեր հարսանիքին էինք պլանավորում իրան կանչել, ու պլանավորելը որն ա, շատ հստակ որոշել էինք, բայց ինքը ասաց, որ հարսանիքներին չի երգում պրինցիպիալ։ Գրեթե ավարտեցի։ Համերգին ամսի 22-ին որոշել եմ այն կարմիր պիջակը, որ ձեզ ցույց տվեցի, դա հագնեմ։ Տոմսը շատ հեռու ա տոմսը, որովհետև ես շատ ուշ իմացա ու արդեն շատ քիչ տոմսեր էին մնացել։ Բնական լույսի ներքո էլ ցույց տամ։ Եթե շպարվելու լինեմ, դա էլ ցույց կտամ։ Մենք պեռաշկի ենք պատրաստում։ Սա մեր պատվաստի արդյունքներն են։ Այսօր կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն էլ շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում պատրաստել ենք, պատրաստել Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը։ Այսքան խմորով պատրաստելու ենք հաց։ Թուղթը դնել չստացվեց, նենց որ կդիմենք ուրիշ մեթոդների։ Ձիթապատում ենք։ Հիմա խմորը պետք է տեղադրենք մեջը։ Ու ավելացնում ենք սեմուչկաներ հացի վրա։ Ու տեղափոխում ենք գազօջախ։ Դնում ենք հիմա արդեն գազօջախը, ինչքան է 200-ի տակ ա միացրել և սպասում ենք։ Մեր հացը պատրաստ է, արդեն հանում ենք։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը բավականին սիրված է հանրության կողմից։ Վերջին զանգը հեռուստասերիալում նկարահանվելուց հետո այս դերասանուհու հանդեպ հետաքրքրությունն առավել շատացավ։ Սակայն պետք է նշենք, որ դերասանուհու մասնակցությունը տվյալ հեռուստասերիալին մեծ հնարավորություն տվեց ունենալու հանդիսատես և հեռուստադիտող։ Դերասանուհի Ռոզա Դավթյանի մասնակցությամբ այս հեռուստասերիալը նախորդ ամսին մոտեցավ իր ավարտին, սակայն օրեր անց սցենարի հեղինակ Դիանա Գրիգորյանը հայտարարեց նոր «Գոյամարտ» հեռուստասերիալի մասին։ Շատերը սպասում էին, որ Ռոզա Դավթյանը այս հեռուստասերիալում ևս զետեղված կլինի։ Նա Դիանա Գրիգորյանի հետ մի քանի հրապարակումով էր հանդես եկել այդպիսով, կարծես թե ակնարկելով, որ ինքը ևս մասնակցություն ունի նոր հեռուստասերիալում, սակայն ավելի ուշ հերքել է լուրերը։ Նրան օրերս հարց են հղել. «Ռոզա ջան, շատ կցանկանայինք ձեզ տեսնել «Գոյամարտ» ֆիլմի դերասանական կազմում։ Վստահ ենք, որ ձեր ներկայությունը կզարդարի ֆիլմը»։ Անսահման շնորհակալ եմ այսքան մեծ ուշադրության համար։ Բոլոր տեղերում նկատում եմ անունս ու գնահատում եմ, որ զգում եք բացակայությունս։ Ես ևս շատ սիրում եմ իմ հեռուստադիտողին, մեր անձնակազմին, բայց առաջիկայում երկարատև նախագծեր չեմ նախատեսում։ Հուսամ այդ պատասխանով վերջ կտրվի ահռելի հարցերի հոսքին, վերալիցքավորվեմ, ուժերս հավաքեմ ու վերադառնամ։ Այսպիսով Ռոզա Դավթյանը հերքում է այն լուրերն ու խոսակցությունները, թե ինքը մասնակցություն է ունենալու «Գոյամարտ» հեռուստասերիալում։ Այսպիսով շատ-շատ հեռուստադիտողներ տխրել են, քանի որ իրենց սիրելի դերասանուհուն հնարավորություն չեն ունենա ամեն օր տեսնել հեռուստաէկրաններին։ Նշենք նաև, որ ի տարբերություն Ռոզա Դավթյանի, Լևոն Մկրտչյանը այս հեռուստասերիալում զետեղված է։ Դերասանուհի Ռոզա Դավթյանը, ով մշտապես ակտիվ է ինստագրամյան հարթակում, ժամանակ առ ժամանակ հրապարակումների տեսքով է հանդես գալիս, այդպիսով ցույց տալիս իր առօրյա կյանքից դրվագներ։ Գաղտնիք չէ, որ վերջին շրջանում Ռոզան իր ամուսնու և ընտանիքի անդամների հետ մեկնել էր արտերկիր հանգստանալու։ Այդպիսով, նրանք յուրաքանչյուրն իր ինստագրամյան էջում հրապարակումներ էին անում, ցույց տալով իրենց գերշքեղ հանգստից բացառիկ կադրեր։ Այս ամենի մասին ավելի ուշ։ Դերասանուհին այսօր ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել, ցույց տալով իր գեղեցիկ ծաղիկները, այդպիսով նաև ցույց տալով իր և Գուրգենի գեղեցիկ բնակարանը, որում նրանք ապրում են։ Նշենք նաև, որ բնակարանը զույգը ձեռք է բերել ամուսնությունից հետո։ Տևական ժամանակ վերանորոգման փուլում էր գտնվում այն, դե իսկ այսօր նրանք վայելում են գեղեցիկ տունը։ Ի դեպ, այս բնակարանը գտնվում է նորակառույց թաղամասում։ Երիտասարդ և սիրված դերասանուհի Ռոզա Դավթյանը ընդամենը օրեր առաջ ավարտեց իր գործունեությունը «Վերջին զանգը» հեռուստասերիալում։ Սերիալը մոտեցավ իր ավարտին։ Այս դերասանուհին նկարահանվելով այս սերիալում էլ ավելի մեծ սեր ու հարգանք վայելեց։ Չնայած նրան, որ դերասանուհին տարիներ առաջ նկարահանվել էր մեկ հեռուստասերիալում, այնուամենայնիվ հասցրել էր մեծ ճանաչում, սեր ու հարգանք վայելել հեռուստադիտողի կողմից, դե իսկ այս հեռուստասերիալը էլ ավելի ամրապնդեց այդ ամենը։ Ինստագրամյան հարթակում օրօրի ավելանում են Ռոզա Դավթյանի հետևորդների քանակը։ Այս տարի դերասանուհին ամուսնացավ, դե իսկ այս ամուսնությունը նրա անձնական կյանքը էլ ավելի շատ հետաքրքրություն առաջացրեց մարդկանց շրջանում։ Ամանորին Ռոզա Դավթյանն իր ամուսնու, ամուսնու ընտանիքի, ինչպես նաև իր մայրիկի և եղբոր հետ մեկնել է հանգստի, նրանք գտնվում են Եգիպտոսում։ Ընտանիքի անդամները պարբերաբար հրապարակումների տեսքով են հանդես գալիս, ցույց տալիս, թե որքան լավ ժամանակ են միմյանց հետ անցկացնում։ Երեկ Ռոզա Դավթյանի սկեսուրը հրապարակել էր հարսի մասնակցությամբ լուսանկար և գրել. «Իմ տիկնիկ», դե իսկ Ռոզան այսօր ևս մի քանի հրապարակումներ է արել, ցույց տալով, թե որքան գեղեցիկ հանգիստ են վայելում իրենք Եգիպտոսում։